Ավարտվել է վարչապետ Տիգրան Սարգսյանի երկօրյա այցը Բաթումի։ Վարչապետը մասնակցել է հայ-վրացական միջկառավարական տնտեսական հանձնաժողովի նիստին։ Հայաստանի և Վրաստանի վարչապետերը նիստի ավարտին ստորագրել են արձանագրություն, որտեղ արձարծվում են սոցիալական, տնտեսական և այլ բնույթի 19 հարց։ Նիստին հաջորդել է կառավարությունների ղեկավարների մամուլի ասուլիսը, որի ընթացքում նրանք ներկայացրել են արձանագրությունում ընդգրկված առաջնահերթությունները։ Եվրամիության ֆինանսական օժանդակությամբ նախատեսվում է արդիականացնել Հայաստան-Վրաստան սահմանին գտնվող 3 սահմանակետերը։ Մեր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ եվրոպական տուրիստները նախապատվություն են տալիս մեկ շաբաթվա ընթացքում այցելել 2 երկիր, ոչ թե 1 երկիր, և դա նշանակում է, որ մենք համատեղ տուրիստական մարշրուտներ պետք է մշակենք։ Մյուս առաջնահերթությունը համատեղ ենթակառուցվածքներն են, մասնավորապես էներգետիկայի ոլորտում։ Վրաստանից Հայաստան եկող բարձրավոլտ էլեկտրահաղորդակցության լարերը կբարեկարգվեն։ Անդրադառնալով Երևան-Բաթու միջավերտների հաճախականացման ու դրանց ցակագների նվազեցման հարցին, Վրաստանի վարչապետ Նիկա Գիլաուրին կոչ է արել հայկական և վրացական ավիաընկերությունների մտածել այդ չվերթի մասին, քանի որ կառավարությունների մակարդակով ձեռք է բերվել համաձայնություն բաց երկնքի վերաբերյալ, ինչը նշանակում է, ցանկացած ընկերություն կարող է իրականացնել չվերթեր։ Հայաստանի վարչապետ Տիգրան Սարգսյանն անդրադարձել է նաև Երևան-Բաթումի ճանապարհի կառուցման ծրագրին։ Նա տեղեկացրել է, որ 2 շաբաթվա ընթացքում պետք է ամփոփվեն հյուսիս-հարավ ճանապարհի շինարարության մրցույթի արդյունքները։ Աշխատանքի ավարտին Հայաստանն ունենալու է ժամանակակից, միջազգային չափանիշներին համապատասխանող ավտոճանապարհ, և մեքենաները մեծ արագությամբ կարողանալու են հատել Հայաստան-Վրաստան սահմանը։ Ասուլիսի ավարտից հետո վարչապետն այցելել է Բաթումի Սուրբ Փրկիչ հայկական եկեղեցի, որտեղ նա հանդիպել է Աջարիայի հայ համայնքի ներկայացուցիչներին։ Բոլոր այն խնդիրները, որոնք ձեզ մտահոգում են, գտնվում են Հայաստանի Հանրապետության կառավարության ուշադրության կենտրոնում, և մենք շարունակելու ենք աշխատանքը մեր վրացի գործընկերների հետ, և նույն ժամանակ հասկանում եմ, որ ընթացքում էլ առաջանում են նոր խնդիրներ, հարցադրումներ, ինչպես մշակույթային, սոցիալական, կրթական, այնպես էլ տնտեսական, մենք մշտապես պատրաստ ենք արձագանքել ձեր կողմից բարձրացված հարցերին և խնդրանքներին։ Աջարիայի հոգևոր հովիվ Տեր Արարատ Քահանա Գումբարյանը Տիգրան Սարգսյանին խնդրել է օժանդակել Սուրբ Փրկիչ եկեղեցու հարակից տարածքում մշակութային կենտրոնի կառուցման հարցում, քանի որ ներկայում և Կիրակնորի հայկական դպրոցի դասերը և համայնքի մշակութային միջոցառումները ընթանում են եկեղեցու տարածքում։ Տիգրան Սարգսյանը խոստացել է զբաղվել այդ խնդրով։ Համայնքի հետ հանդիպումից հետո Վրաստանի վարչապետ Նիկա Գիլաուրի ուղեկցությամբ Տիգրան Սարգսյանն այցելել է Բաթումի արդարադատության պալատ, ցանոթացել վերջերս ներդրված մի շարք տեխնոլոգիական նորամուծություններին, որոնք հնարավորություն են տալիս մեկ պատուհանի սկզբունքով ծառայություններ մատուցել քաղաքացիներին։ Ի դեպ, վարչապետին ուղեկցող կառավարական պատվիրակության կազմում բացակայում էր կրթության և գիտության նախարարը, և այդ ոլորտի հարցերը վստահվել էր փոխնախարարի։ Սակայն այդպես էլ հայտնի չդարձավ, թե արդյոք միջկառավարական նիստում քննարկվել են վիրահայ կրթական վիճակին առնչվող հարցեր։ Քանզի այս տարի հայագիտական առարկաների դասաժամերի ավելացման հարցում Հայաստանի կրթության նախարարին տրված խոստումը ի կատար չի ածվել։ Դեռ ավելին, վերջին ամիսներին վտանգ է կախված առանց այն էլ քիչ հայկական բաժիններից շատերի վրա։ Կրթական խնդիրը շրջանցվեց նաև մամուլի ասելույսում։ Տիգրան Սարգսյանը և Վրաստանի վարչապետը խոսեցին տուրիզմից, սահմանակետերից, միասնական համակարգերից, սակայն որևէ խոսք չեղավ կրթական հարցի մասին։ Աննա Մկրտչյան, Երկիրն Այսօր։